ամենտեղ, Վանաձորում հասկացավ, ինքը ամենտեղ արդեն հասկացել է։ Հիմա մնում է, գիտեք ինչ ասում, ասում է, ուրեմն էլ կանգնում է անամոթ սրիկան, ասում է 4 միլիարդ, ես իմ ինչ բերել եմ, մոռացել է, որ մի ամիս առաջ ես որտեղից պիտի 1000 դրամ ավելացնեմ թոշակառուների, բա ուր է, բա եթե սոցիալապես ամենաանապահով խավին դուք 100 դրամ չես ավելացնում, բա ուր է այդ 4 միլիարդը, այդ պարոն Բագրատյանը բացատրեց, թե քանի միլիարդ է դրել, ասենք սրիկայության ու անբարոյականության չափ գոյություն ունի, էլի, չգիտեմ, կամ չէ, ինձ ուղղում են, ասում են, չկա, այս պարագայում գոյություն չունի, այս մարդիկ կատաղած են, թե ինչի արցախցիները մինչև վերջ չցեղասպանվեցին, ուրիշ բան չկա, ուրիշ, եւ հիմա այն այլանդակ հայաստանցուն, այլանդակ, այլասերված տականքին ասում են, գիտես, դու չաղ ու բախտավոր կապրեիր, եթե նրանք այնտեղ մեռնեին, չգային, հիմա մենք 40,000 դրամ չտայինք։ Էսա վրա են խաղում, այն դեբիլ, դեգեներատ, անասուն շերտի վրա են խաղում։ Էս ա մնացել իրեն։